որոշակի գումարներ, որոնք որ դա ՀՀԿ-ն մարդկանց հաշիվներից արգելանք է դուր մարդկանց հաշիվների վրա, նույնը անում է բոլոր բանկերում, որտեղ որ ունեն նրանք դրամական միջոցներ եւ բանկային հաշիվներ։ Ուզում հասկանալ այս օրենքով, այս լրացումով դա կարգավորվում է թե ոչ։ Շնորհակալություն։ Միևնույն անձի տարբեր հաշիվների վրա արգելանք են դնում, սա կարող է տևել առավելագույնը մի քանի ժամ, մի պարզ պատճառով, որովհետեւ ես ասում եմ պիտի այդքան տևի, եթե այդքան չի, դա արդեն խախտում է։ Պարոն Գորգիսյան, սպասեք։ Ուրեմն տարբեր բանկեր կարող են դա դնել ինչի համար, որովհետև երբ որ դատական ակտերի հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը էլեկտրոնային եղանակով ծանոթումն ուղարկում է, որ արգելանք դնեն հաշիվների վրա, բոլոր բանկերը դա ստանում են միաժամանակ եւ այդ գումարի չափով սառեցնում են իրենց մոտ եղած հաշիվները, մինչեւ կոնկրետ մեկը, հետո այնուհետև բոլորից հանում են, թողում մեկը։ Այս պրոցեսն է, որ կարող է որոշակի ժամանակա տևում, եւ դրա համար եթե կոնկրետ դեպք ունեք, որը տևել է ավելի երկար, քան օրինակ մի քանի ժամնակամ գոնե 1 օրը, նշանակում է պետք է բարձրացնեք ու ահազանգեք այդ մասին, դա արդեն խնդիր է։ Դեր ինստայք, որպեսզի հասկանանք արդյոք եղել են չարաշահում, թե չէ արգադիր կատարող կողմից, որովհետև իրոք տեխնիկապես արգելանքը ավտոմատ գնում է բոլոր բանկերին Հայաստանի Հանրապետությունը եւ բանկերից ստացվում է արձագանք գումարի չափով արգելանք դրվել, այսինքն եղել է այդ գումարի չափով արգելանքը, թե չէ, որից հետո փաստորեն մի պահ արգելանք է դրված լինում հայցագնից այնքան անգամ ավել, ինչքան որ բանկային հաշիվ ունի այդ անձը, եւ արկադիր կատարողը բնականաբար պետք է արգելանքը պահպանի հայցագնի չափով, եւ եթե չի պահպանում, այսինքն լրացուցիչ մեսիջ չի ուղարկում բանկերին մեկից բացի մյուսներին, որպեսզի արգելանքը հանեն, եւ այդ ժամանակը ինչ որ չափով երկար է, ապա այստեղ չարաշահման խնդիր եմ տեսնում, կխնդրեի տվյալները տաք, շնորհակալություն։